Որևէ հիմնան չի, որտեղ դա մեզ համար սկզբունքա եւ հենց
Ուրեմն, այստեղ երկու վերջացնային, պացիենտները կտեղափոխվեն այստեղ եւ սկսեն երկրորդ մասնաշենք։ Եվ այսպես շրջապտիտով մյուսները արդեն պարտադիր վերջնային։ Բայց մենք հոգեկան առողջության ոլորտում այսօր, հենց այսօր հաստատում ենք դժգոհական որևէ կենտրոն, որը ժամանակակից պայմաններին համապատասխան։ Մեր ավանի հոգեկան առողջության կենտրոնը, պան վարչապետ, մենք մանկական բաժանմունք ամբողջովին առաջինը վերանորոգեցինք, հիմա առաջին ստանդարտներով։ Դա երբ է։ Դա արել ենք արդեն երկու տարի աշխատում է։ Շատ լավ պայմաններ են։ Այնտեղ հիմա էլ բաժանմունքով սկսել ենք։ Այս տարի արդեն մեր ուրեմն մի բաժանմունք արել վերջացրեցինք, տեղափոխեցինք, արդեն գործարկված է ու էլի նույն սկզբունքով կարող չի կարող փակել։ Ամեն հարցի հիմա իսատա, ավանում եմ դեր իսատա։ Այս պահին իմ հարցի իմաստն է, որ ես ճիշտ եմ, չէ՞, կարող որ հոգեկան առողջության ոլորտում մինչև այս նորոգումները սկսելը մենք ոչ մի շատ թե քիչ արժանապատիվ բան ենթակառուցված չենք։ Ապա ասել, որ խայտարար պայմաններ ենք ունեցել, այստեղ պան վարչապետ ամոթ ասել, բայց 6 մետրանոց նկուղները ամբողջը կոյուղով ալցված եղել։ Եվ հոտը այս շենքեր չէր կարող մտնել։ Չէ, այդ եմ ասում եմ, դա վերաբերմունքա նաև մարդուն նկատում եմ, որովհետև մարդը այդ վիճակումա հայտնվել։ Ամենա խոցելի խումբն ենք այլ ասել, որ… Իր հույսը, միակ հույսը պետությունն է, չէ, նու շատ դեպքերում, գիտենք, այդ պայմաններում շատ դեպքերում միակ հույսը պետությունն է, որով շատ դեպքերում իրոք օբյեկտիվ, որ մեր այդ մարդիկ ընտանիքում շատ դժվար է։ Այո, օբյեկտիվ չեն կարող, որովհետև ու այդ վերաբերմունքը բոլորս գիտենք իհարկե, թե ինչ է։ Եվ բուժական հատվածն է պան վարչապետ, մենք հենց մեթոդների, բուժման պրոտոկոլներից այդ ամբողջը վերանայում, այսինքն մենակ ենթակառուցվածքը չի, բայց ենթակառուցվածքը այն հիմնարար կետն է, որի վրա պիտի կառուցվի մեր պատմերացրած ժամանակակից տարածքը։ Մենք մինչև 2025 թիվը ավանդերի կվերջացնենք, էլի բաժանմունքներով այսպես ամբողջական ծառայություն կունենան, եւ Սևանի հոգեկան առողջության կենտրոնն է, այնտեղ էլ առանձին փոքր շինություններ են, էլ հատվածներով անում ենք, օյուղին ենք արել, ջրամատակարան, ջրահեռացում ենք արել եւ այլն եւ այլն, այսինքն մենք մինչև 25 թիվը մեր ծրագրերով պիտի ունենան 3 կենտրոն նրիվ հագեցած։ Իսկ այստեղ մենք գիտական կլաստեր ունենք։ Մենք աշխատում ենք ֆրանսական մի շարք կլինիկաների հետ, անվարչապետ, շատ լավ համագործակցություն է ձևավորվել, մեր մասնագետները զուգում են այնտեղ, Լիոնի հոսպիտալն է, որ այդտեղ շատ կարևոր է այդ կապերը, ես ասեմ մեր այս կոնցեպտի փոփոխությունը նաև ահկնագրանցել, որտեղ շատ լավ մոդել մեր դիպի երկրների համար, և մենք այսպես չեմպիոն ենք համարվում, որ նախ օրենսդրությունն ենք փոխել ամբողջովին, այն բոլոր կետերը, որոնք մարդու իրավունքների լուրջ խոչընդոտներ էին, պրոբլեմներ էին ստեղծում, հարկադիր բուժման եւ այլն, մենք այդ բոլոր մասերը ուղղել ենք եւ այստեղ ամբիոն չունենք դեռ, որտեղ մի քիչ դժվարություն ունենք իրար հերակալ լինելու հետ, հիմա պարոն Ավինյանի հետ էլ պիտի քննարկենք, հետո տեսնենք մեր մոտեցնելը կանգարի տրանսպորտային հատվածը, որտեղ այս խնդիրը լինում եւ հարազատների համար դժվար դիմում օրգան տեսակցության եւ աշխատող ուսանողների համար։ Ամբիոնը ավանի հոգեկան առողջության կենտրոնն է։ Ես ձեզ ասեմ, հիմա մի քիչ ավելի կենտրոնից հեռուկել է, իրենց ժամանակի ընթացքում իրենց առավելությունը է ձեռքը։ Այո, այո, որտեղ խցանումների հարցումը նորմալ վիճակ է, ավտոկանգառների հարցումը ավելի նորմալ վիճակ է։ Ես իհարկե ասեմ, տրանսպորտի հարցումը ավելի լավ վիճակ է, իսկ իրականում մարդը փուլ որ փոխում են, ես տեսնում եմ, որ կան թաղամասեր, որտեղ որոնք կենտրոնից հեռու են, եւ այնտեղ տրանսպորտային մեր հոսքերը ավելի լավ են կառավարվում, եւ երեկոյն նոր նորքի փորձից եմ ասում, որ ասենք 2-3 ամիս առաջվա այդ համեմատը էականորեն բարելավվել է տրանսպորտային հոսքը, եւ քանի որ այնտեղ շատ դեպքերում հնարավորությունը ավելի լայն է, ճանապարհները ավելի լայն են, կարողանում ենք ավելի լավ կազմակերպել տրանսպորտային հարցը։ Դեռ իդեալական չի, բայց ըստում եմ 4-5 ամսից կհասնենք այն իդեալը։ Այո, եւ ըստ որ այն են լինի, մեզ համար հենց այդ է, որ ինքը ռեկրեացիոն, այնպես լավ համակարգ լինի, այո։ Քանի հեկտար է տարածքը։
Ես ինքս եմ ասում, որ երևի քան հիշելու ժամանակներից սենց գույք փոքրիկան առողջության ոչ մի կենտրոն չէ։ Ես չեմ ասում, ես քո։ Ես դա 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 դա